Իրանում զոհերի թիվը անցնում է 6000-ը։ ՀՌԱՆԱ-ի կողմից հավաքագրված վերջին համախմբված տվյալների համաձայն՝ Իրանում տնտեսական խնդիրների շուրջ առաջացած բողոքի ցույցերի զոհերի թիվը, զոհերի ընդհանուր թիվը հասել է 6126-ի։ Դրանցից 5777-ը եղել են ցուցարարներ, 86-ը մինչև 18 տարեկան երեխաներ, 214-ը կառավարությանն առնչվող ուժերի անդամներ, իսկ 49-ը ոչ ցուցարարներ կամ խաղաղ քաղաքացիներ։ Զոհերի թիվը, որը դեռ գտնվում է ուսումնասիրության փուլում, կազմում է 17091։ Ձերբակալվածների ընդհանուր թիվը հասել է 41800-ի, ծանր վիրավորվածների թիվը 11000-ն է անցել, իսկ հեռուստատեսությամբ ցուցադրված հարկադիր խոստովանությունների դեպքերի թիվը կազմել է 245։ Անվտանգության կառույցների կողմից կանչված անձանց թիվը 11000։ Ընդհանուր առմամբ գրանցվել է բողոքի ցույցերին առնչվող 651 միջադեպ 31 նահանգի 200 քաղաքներում։